Ցուլ կենդանակերպի դրական հատկությունները։ Ցուլ կենդանակերպի նշանի ուժեղ կողմերը ձևավորվում են նրա կայուն բնավորության և կյանքի հանդեպ իրատեսական մոտեցման շնորհիվ։ Այս նշանի ներկայացուցիչները հազվադեպ են տրվելու հույզերի կարճատև ազդեցությանը։ Նրանք նախընտրում են մտածել խորությամբ, հաշվարկել քայլերը և միայն հետո գործել։ Դա ցուլին դարձնում է վստահելի, կանխատեսելի և ամուր հենարան շրջապատի համար։ Ցուլի ամենամեծ առավելություններից մեկը համբերությունն է։ Նա պատրաստ է երկար ժամանակ աշխատել նույն ուղղությամբ, առանց դժգոհելու կամ արագ արդյունք պահանջելու։ Այս հատկությունը հատկապես կարևոր է կարիերայում և երկարաժամկետ նախագծերում, որտեղ պահանջվում է հետևողականություն և տոկունություն։ Ցուլը չի վախենում ծանր աշխատանքից, եթե տեսնում է դրա իրական նպատակը։ Վստահելիությունն ու հավատարմությունը ևս ցուլի գլխավոր դրական հատկանիշներից են։ Նա այն մարդկանցից է, ում կարելի է վստահել գաղտնիքներ, կարևոր գործեր կամ պատասխանատու պարտականություններ։ Եթե ցուլը խոսք է տալիս, մեծ հավանականությամբ այն կկատարի, անկախ դժվարություններից։ Նրա հարաբերությունները հիմնված են երկարաժամկետ վստահության վրա, ոչ թե պահի զգացմունքների։ Ցուլը նաև աչքի է ընկնում իր գործնական խելամտությամբ։ Նա լավ է հասկանում նյութական աշխարհը, կարողանում է ճիշտ կառավարել ռեսուրսները և խուսափել անհարկի ռիսկերից։ Շատ ցուլեր ունեն ֆինանսական ինտուիցիա, որը օգնում է նրանց ճիշտ պահին խնայել, ներդնել կամ պաշտպանել իրենց շահերը։ Զգայականությունն ու կյանքի հաճույքները գնահատելու ունակությունը ցուլի ևս մեկ դրական կողմն է։ Նա գիտի ինչպես վայելել պահը, առանց ծայրահեղությունների։ Լավ սնունդը, հարմարավետ միջավայրը, գեղեցիկ իրերը և ներդաշնակ մթնոլորտը նրա համար պարզապես հաճույք չեն, այլ հոգեկան հավասարակշռության աղբյուր։ Ցուլը հաճախ ունի զարգացած գեղագիտական ճաշակ։ Նա կարող է հեշտությամբ տարբերել որակը մակերեսային փայլից և ընտրել այն, ինչը իսկապես արժեք ունի։ Այդ պատճառով ցուլերը հաճախ հաջողում են արվեստի, դիզայնի, խոհարարության, երաժշտության կամ ցանկացած ոլորտում, որտեղ կարևոր է գեղեցկության զգացումը։ Ներքին կայունությունը ցուլին դարձնում է հանգստացնող ներկայություն ուրիշների համար։ Նրա կողքին մարդիկ հաճախ զգում են ապահովություն և վստահություն։ Նա չի սիրում դրամա և ձգտում է խաղաղ լուծումների, նույնիսկ բարդ իրավիճակներում։ Ցուլը կարող է լինել այն մարդը, ով ծանր պահին կանգնում է կողքիդ, առանց ավելորդ խոսքերի, բայց իրական աջակցությամբ։ Վերջապես, ցուլի ուժեղ կողմերից է իր տոկունությունը դժվարությունների հանդեպ։ Նա հազվադեպ է կոտրվում ճնշման տակ։ Փոխարենը նա կարող է դանդաղ, բայց հաստատուն կերպով հաղթահարել խնդիրները, պահպանելով ինքնատիրապետությունը և նպատակասլացությունը։